Հատուկ քնչական ծառայությունը Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ընթացքում գերմանական Բադեն-Բադեն կատարված չվերթների առնչությամբ անզգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած պաշտոնեական լիազորությունների չարաշահման դեպքով քրեական գործ է հարուցել։ Բադեն-Բադենի թռիչքների մասին հաղորդումը դատախազությանը ներկայացրել էր Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը։ Դատախազությունն էլ այն ուղարկել էր հատուկ քնչական ծառայություն ուսումնասիրելու։ Հաղորդման հիմքում փաստերի Ստուգման հարթակի հետաքննությունն է, ըստ որի նախագահական ինքնաթիռը 2008-ից 2017 թվականների ընթացքում բարձրաստիճան պաշտոնատար անձանց կազմակերպմամբ շահագործվել և առանց ծառայողական անհրաժեշտության պետական միջոցների հաշվին կատարել է տասնյակից ավելի չվերթներ դեպի գերմանական թանկարժեք կուրորտային քաղաք։ Ստեցյան վնաս է հասցրել պետությանը, որովհետև այդ թռիչքները բավականին թանկ են, 1.5 տասնյակ անգամ Բադեն-Բադեն գնալը մեր գնահատմամբ հանդիսանում է պաշտոնական դիրքի չարաշահում։ ՀԿՑ-ից այսօր հայտնեցին նյութերի նախապատրաստման ընթացքում տվյալներ են ստացվել, որ 2008-ից 2017 թվականներին դեպի Բադեն-Բադեն իրականացված չվերթների մի մասի դեպքում դրանք կազմակերպվել են սահմանված կարգի խախտմամբ, առանց նախագահի աշխատակազմից նախապես ստացված գրավոր հայտերի։ Հատուկ քնչական ծառայությունից ազատությանը տեղեկացրին, որ այս պահին կասկածյալի կամ մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունեցող անձ չկա, այլ մանրամասներ չեն հաղորդում։ Հոդվածը, որով հարուցվել է քրեական գործը, նախատեսում է ազատազրկում 2-6 տարի ժամկետով։ Սերժ Սարգսյանի փաստաբան Ամրամ Մակինյանը պնդում է, հարուցված քրեական գործը հիմնազուրկ է։ Հանրապետության նախագահին օրենքով տրված են համապատասխան սոցիալական երաշխիքներ, եթե քրեական գործը հարուցվել, առավել հիմնազուրկ քրեական գործի հարուցում, քան ձեր կողմից մատնանշացնե, մինչ այսօր ես չեմ հանդիպել այս քրեական գործը ինձ հանդիպած ամենա անհիման և հիմնազուրկ քրեական գործն է։ Այս պահին այսքան։ Փաստաբանն առայժմ չցանկացավ մանրամասնել, թե մասնավորապես ինչու է հիմնազուրկ համարում գործը, ոչ էլ այլ հարցերի պատասխանեց։ Ավելի ուշ Facebook-ում գրառում կատարեց, նշելով մեջբերում, հաշվի առնելով այս չգործի քննության սկզբնական փուլը, պաշտպանական մարտավարությունից ելնելով, ներկայումս ձեռնպահ եմ մնում առավել մանրամասն մեկնաբանություններից, այս գործի հարուցման հիմքերի սին լինելը կներկայացնեմ հետագայում, մեջբերման ավարտը։ Ավելի վաղ ազգային ժողովի իշխանական պատգամավոր Խաչատուր Սուքյասյանն էր խորհրդարանում խոսել Սերժ Սարգսյանի մասին։ Բոլորը լավ գիտեք, երրորդ նախագահն 100 միլիոն դոլարից ավել կազինոներում կրվել է, նույն Բադեն-Բադենում։ Այս ելույթից հետո երրորդ նախագահը դատական հայց ներկայացրեց իշխանական պատգամավորի դեմ, պահանջելով հերքել իր պատիվն ու արժանապատվությունն արատավորող տեղեկությունները։ Հետո հրապարակվեց փաստերի ստուգման հարթակի հետաքննությունը։ Պաշտոնաթող նախագահի փաստաբանը հերքեց միայն Սարգսյանի 2016-ի ապրիլյան պատերազմից անմիջապես հետո Բերլին կատարած պաշտոնական այցից առաջ Բադեն-Բադեն մեկնելու մասին պնդումը, այն որակելով որպես բացարձակ ապատեղեկատվություն, մյուս ուղևորություններին չանդրադարձավ։ Պարզ չէ, արդյոք երրորդ նախագահը հայց կներկայացնի նաև փաստերի ստուգման հարթակի դեմ, թե ոչ։ Հայաստանի 67-ամյա նախկին նախագահը այս պահին մեղադրվում է պետական բյուջեից մոտ 500 միլիարդ դրամի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Սարգսյանը չի ընդունում մեղադրանքը։ Այս գործով դատավարությունը սկսվել է մոտ 2 տարի առաջ, դատական նիստերը պարբերաբար հետաձգվում են։